Հրանտապանում հյուրընկալել եմ հանրային գործիչ Միքայել Հայրապետյանին, պարոն Հայրապետյան Թշնամին շարունակում է իրեն վստահ զգալ, այնքան վստահ, որ կրակում է ոչ միայն հայկական դիրքերի ուղղությամբ, այլև Հայաստանի տարածքում կառուցվող գործարանի վրա, այնքան ինքնավստահ, որ երեք հակարի կամրջից դեպի այս կողմ, դեպի Հայաստանի Հանրապետության տարածք փորձեցին դրոշ բարձրացնել ադրբեջանական տարբեր տեղեկություններով, նաև հաջողվեց, չնայած որ մենք կադրերում տեսանք, թե ինչպես են հայ սահմանապահները կրակում և խոչընդոտում նրանց այդ գործողություններին, մենք միաժամանակ տեսանք նաև, որ նրանց ուղեկցում են ռուս, այսպես կոչված խաղապահները, այս տանդեմը ռուս, ադրբեջանական, գուցե նաև թուրքական չի խորշում բացահայտ էսկալացիայի գնալուց։ Հիմա որը պետք է լիներ այս դեպքում ստեղծված իրավիճակին ինքնիշխան պետականություն ունեցող Հայաստանի արձագանքը։ Չգիտեմ, որը պիտի լիներ, որովհետև տեղեկատվության այն պաշարին, թե ինչ է կատարվում իրականում, ուժերի ինչպիսի հարաբերակցություն կա որ տեղամասում, բնականաբար ոչ ես, ոչ դուք չենք տիրապետում, դրա համար ասածը շատ թեական բան կլիներ, բայց որ մեր ապաշնորության պատճառով է վիճակն այսպես ծանրացել, այս անընդհատական նվաստացումների շղթան, այո, բայց շատ լավ նշեցիք, որ ռուս-ադրբեջանական կամ նույնիսկ կարելի ասել ռուս-թուրքական տանդեմի պատճառով է, որ այս ամբողջը տեղի է ունենում, շատ լավ նշեցիք, բայց որ թե Ադրբեջանն է այնքան հանդուգն դարձել, որ դրոշը տեղադրում, որ ինքնիշխան տարածքի վրա կրակ է բացում, կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ դա Ադրբեջանի հանդգնության հետևանքը չէ, այլ նրա թիկունքին կանգնած ուժերի, որոնք լրիվ ուրիշ խնդիրներ են լուծում մեզ որպես վճարամիջոց օգտագործելով, մեզ որպես մանրադրամ, որպես թիրախ օգտագործելով, իսկ այդ ուժերը թիկունքին կանգնած երկուսն են, առաջին հերթին Ռուսաստանը, երկրորդ հերթին Թուրքիան։ Ադրբեջանը կարծում եմ, Ադրբեջանն էլ մի քիչ երևի պետք է տարանջատել Ալիևից, Ալիևը կարծում եմ թակարդի մեջ է, և թե որքան կկարողանա այդ թակարդի մեջ թպրտալ, անվերջ չի կարող ձգվել այս վիճակը։ Ինչ իմաստով թակարդի մեջ, այսինքն սա հուսահատության քայլեր են այս ամենը։ Այդ քայլերի հեղինակը կրկնեմ Ադրբեջանը չէ, որ լինի իր հուսահատության կամ հուսավառության քայլը, հա։ Ադրբեջանը գտնվում է, ինչպես Սիմոն Վրացյանն էր ժամանակին մեր երկրի համար, առաջին հանրապետության համար ասում, ռուսական նուրջի և թուրքական սալի արանքում են գտնվում, այնպես էլ այսօր այդ կագեբեշնիկի տղան, այդ միլիարդատերը Իլհամ Ալիևը գտնվում է մի կողմից ռուսական ճնշումների, մյուս կողմից արևմտյան ճնշումների տակ, և դրա համար փորձում է այս ճնշումների արանքում, եթե որևէ սողանցք կա, ապա դա կիրառել։ Հիմա սա ռուսական հանձնարարականներ արվեց, ինչպես գիտենք, դուք էլ նշեցիք, որ այդ Հագարի կամրջի հարևանությամբ ադրբեջանական դրոշ կարողացան պարզել ոչ առաջին անգամ, որովհետև մերոնք համապատասխան պատասխան էին տվել, այլ երկրորդ անգամ, երբ ռուսական իբրև թե խաղաղապահ զորքերը իրենց տեխնիկայով պատվար կանգնեցին, որի թիկունքում կարողացան դա անել, այսօր շատ պարզ է, որ Ռուսաստանն է դա անում, իսկ ինչու է անում, դրա համար այստեղ ոչ թե Ադրբեջանի քայլերն է պետք քննարկել, Ադրբեջանի մտադրությունները, դրանք զրո արժեք ունեն, այլ պետք է քննարկել, թե Ռուսաստանն ինչ է ուզում։ Ռուսաստանը միջանցք է ուզում, որի մասով շատ հստակ վերջին համենայն դեպս հայտարարությունները բարձր մակարդակով այն մասին են, որ ոչ մի այդպիսի միջանցք կամ ռուսական վերահսկողության մասին խոսք լինել չի կարող ճանապարհների ապաշրջափակման դեպքում։ Ո՞վ է անում այդ հայտարարությունը։ Մենք լսեցինք անվտանգության խորհրդի քարտուղարից հարցգործնախարարության մակարդակով։ Այսինքն մեր իշխանությունները։ Նաև այո, Նիկոլ Փաշինյանի մակարդակով։ Կարելի է վստահել մեր իշխանությունների որևէ խոսքի։ Վստահում ոչ։ Նրանք պարզապես ստում են, նրանք ստախոս են Հայաստանի իշխանությունների որևէ ասացի վստահել, դա նույնն է, թե վստահել ադրբեջանական քարոշչա մեքենային կամ թուրքական կամ վենեսուելական, ինչպես որ կուզեք, դրանք մերը չեն, նրանք ստախոս են պարզապես։ Այսինքն նրանք համաձայնում են գուցե ոչ հրապարակային մակարդակով այդ վերահսկողությանը, բայց մեզ հանրության համար այլ բան են հայտարարում։ Եվ արդյոք միայն ներքին հանրության համար են աշխատում այդ ստախոսությամբ։ Ոչ միայն, ապրեք շատ նուրբ ծալք նկատեցիք,
Առաջին հերթին իհարկե ներքին հանրության համար, թե տեսեք ինչպիսի հերոսապանց իշխանություններ ունենք, եւ երկրորդ հերթին Արևմտյան լսարանի համար են աշխատում, որ տեսեք ձեր ասացի համաձայն մենք Ռուսաստանի ամեն ուզածի չէ, որ համամիտ ենք, բայց չեմ կարծում, թե դա էլ ինքնուրույն քայլ է, դա էլ կարծում եմ, որ Ռուսաստանի առաջնորդի նեղ վիճակից դրդված կայացրած որոշումների հետևանք է, Ռուսաստանն ինքն է Հայաստանից պահանջում այդպես մեջտեղում երկու աթոռի վրա նստելու քաղաքականություն ժամանակավորապես վարել, մինչև որ ինքը կկարողանա կամ այս կողմ կամ այն կողմ անել, խնդիրը լուծել, այստեղ կռիվը գնում է, թե ով է Հարավային Կովկասում տիրություն անողը, այստեղ ոչ մի կամուրջի խնդիր չկա, այստեղ որևէ ամերիկյան գործարանի դեմ ոտնձգություն չկա, վստահ եք, որ այդ ամերիկյան գործարանը ամերիկյան պետության շահն է նշանակում, ներկայացնում, եւ ոչ թե ասենք որևէ այստեղից գողացած փողերով, այնտեղ ամերիկյան գրանցում ունեցող մեկի փողերն են դրված, դա թող ասեն ովքեր են, այնպես որ այստեղ շատ ավելի ստորջրյա երևույթներ կան, մենք ընկած ենք այս երկուսի միջև, հիմա պիտի կարողանանք խոհեմ գտնվել, որպեսի դարձյալ բոլոր կողմերից եկող հարվածները մեզ վրա չպարպվեն, ինչ անում է Ռուսաստանն անում այս տարածաշրջանում, վատ բան առայժմ։ Ռուսաստանը այս տարածաշրջանում իր ազդեցությունը պահպանելու նաև մեծացնելու համար մենք տեսնում ենք, որ օգտագործում է հնարավոր բոլոր միջոցներն ու գործիքները, բայց արևմուտքն էլ ունի, չէ՞, այստեղ շահերը, արևմուտքն էլ է ցանկանում այստեղ ազդեցություն, հիմա կարող ենք արձանագրել, որ արևմուտքը նույն ջանասիրությամբ չի պայքարում իր այդ ազդեցության համար, որքան Ռուսաստանը։ Մի փոքր թույլ տվեք ձևակերպման համամիտ չլինեմ, որ Ռուսաստանը փորձում է իր ազդեցությունը պահել և դեռ մեծացնել, բացարձակապես ոչ, Ռուսաստանն արդեն իսկ փոքրացրել է իր ազդեցությունն այստեղ, երբ ՆԱՏՕ-ական Թուրքիային թույլ տվեց այստեղ չափաբաժին ունենալ, փայաբաժին ունենալ Հարավային Կովկասում, մի բան, որ չէր ունեցել 200 տարուցի վեր, չնայած մի կարճ ժամանակ ունեցել էր, երբ որ Էնվեր Փաշայի եղբայրը գնաց մտավ Բաքուն գրավեց, շատ կարճ ժամանակաշրջան, եւ իրականացրեց իր պրոյեկտը, Ադրբեջան պետության ստեղծումը, իսկ արևմուտքը ավելի լայն ճոճք ունի, Ռուսաստանը շատ մեղմ ընկած է, Ռուսաստանը եթե նեղը չլիներ, ինչու էր Թուրքիային թույլ տալիս, այն ինքը կլուծեր այդ հարցերը, բացարձակապես ոչ, արևմուտքը մի քիչ ավելի լայն հնարավորություններ ունի, եթե հանկարծ չհաջողվի ուղիղ Հայաստանի և ուղիղ Ադրբեջանի հետ խոսելու միջոցով ներկայություն ապահովել այստեղ, ապա նա այդ ներկայությունը կապահովի, որքան էլ տարաձայնություններ ունենան ՆԱՏՕ-ական Թուրքիայի միջոցով, ինչը որ արվում է, պարզապես Ռուսաստանը գուցե այնքան թույլ չէ, ինչպես մեզ թվում է, այլապես Էրդողանը չէր հայտարարի, թե եթե Ադրբեջանն ուզենա Շուշիում ես կբացեմ հյուպատոսություն թուրքական, այսինքն ասում է, որ վրաս չգցես այդ հյուպատոսություն բացելը, ես արևմուտքի հետ խնդիրներ չունենամ, եթե դու Ռուսաստանից դաբրոն պոկում ես, խնդիր չկա, դու դիմիր ամբողջ պատասխանատվությունը քեզ վրա, այնպես որ ծալքերը շատ են, մենք պետք չէ միայն մակերեսով։ Բայց Ռուսաստանին ինչու պետք է դեմ լինի Շուշիում թուրքական հյուպատոսության բացման այդ զուտ ազդեցության իմաստով, հա՞։ Այո, իհարկե, ես կարծեմ, թե միասին զրուցելիս մի անգամ ասել եմ, 1700-ական թվականներին դեռևս, երբ Ռուսաստանը Կովկասից այս կողմ անգամ չէր անցել, իր լրտեսներին ուղարկում էր, ընդ որում լուրջ լրտեսների, զինվորական գիտնականների, Պլատոն Զուբով անունով մեկին, իշխան, որը չշփոթեք գրող Պլատոն Զուբովի հետ, գրեց Ղարաբաղի աստղագետը վերնագրով մի գործ, կիսավիպական բան, որը տեղեկագրեր էր ներկայացնում ցարին, այնքան կարևոր մի բան, որ մեր Ռաֆին, մեր մեծագույն վիպասան Ռաֆին իր գործերը թողած փոխանակ սեփական վեպեր գրելու, դրեց դա թարգմանեց Ղարաբաղի աստղագետ, այնտեղ բառացի ասում է ռուսայց ստրատեգը, ասում է, ով տիրում է Շուշիին, տիրում է Արցախին, ով տիրում է Արցախին, նա տիրում է Կովկասին, ով տիրում է Կովկասին, միայն նրա առջև են բաց դեպի տաք ջրեր տանող ճանապարհները, ես եթե չեմ սխալվում, բառացի մեջ բերեցի, այնպես որ այո, շատ կարևոր նյարդակետ է Շուշիին, երեք այդպիսի կարևոր նյարդակետեր կան տարածաշրջանում, առաջինը Մեղրին է, երկրորդը Շուշին, երրորդը Նախիջևանը,
դրանցից երկուսն այլևս մերը չէ։ Նախիջևանը տիպիկ թուրքական է, Շուշին փայատիրական է, ռուսների և թուրքերի միջև, Ադրբեջանը մարիոնետկա է, այդտեղ պետք չէ շատ խամաճկենա, պետք չէ շատ լուրջ ուշադրություն դարձնել։ Եվ Մեղրին, որը մենք ատամներով փորձում ենք պահել, որպեսզի մենք գործոն լինենք, մենք կդադարենք գործոն լինելուց տարածաշրջանային, եթե հանկարծ Մեղրիում կորցնենք մեր լիրավ լիազորությունները, չնայած միևնույնն է չունենք էլ։ Եթե ափսոս մերոնք պատմությունից տտլոր են, չգիտեմ, ռուսական կայսրության ժամանակներում բնականաբար դա ռուսական կայսրության մաս էր։ Մի կարճ ժամանակ ռուսական կայսրության փլուզվելուց հետո դա դարձավ բացառապես հայկական գարեգին Նժդեհի շնորհիվ։ Հետո խորհրդային ամբողջ շրջանում դա սովետական Հայաստանի մաս չէր, այնտեղ հայեր էին ապրում, Մեղրին ռայկոմի քարտուղարում էր, չգիտեմ, կուլտուրայի տոնում էր բան, բայց այնտեղ ձեր ծնողները կամ ես չէին կարող հենց այնպես գնալ, մենք հատուկ անցագիր պիտի ունենայինք ռուս սահմանապահներից, այսինքն Ռուսաստաններ վերահսկում, դա նյարդակետ է։ Վերանկախության շրջանում, երրորդ հանրապետության սկզբնամասում, մի կարճ ժամանակ դարձյալ Մեղրին լիրավ մենք էինք վերահսկում, որից հետո դարձյալ հիմա ռուսական զորքերն են կանգնած, որ մերոնք աշխատում են զզվելի պառավների նման գլուխները մտցնել վերմակի տակ ու ոչինչ չասել։ Այո, մաքսակետը մերն է, բայց միևնույնն է ռուսներն են վերահսկում, ռուսները Մեղրին և մեր օդանավակայանը ոչ մի վայրկյան չեն փորձից իջել մեզ։ Դա հզոր կապիտալ է, գեոստրատեգիկ, ոչ միայն գեոպոլիտիկ, այլ գեոստրատեգիկ կապիտալ է և օդանավակայանն եմ ասում, շատ էլ թե մեր աղմուկ բարձրացնելուց հետո 2000-ական թվականների կեսերին ռուս չեկիստների, ռուս ազգի չեկիստների փոխարեն ռուսական ՖՍԲ-ի հայ ազգի խամաճիկների տարան այնտեղ նստեցրին, որ մի քիչ պակաս ազդեն մեր նյարդերի վրա, բայց միևնույնն է դրանք Ռուսաստանինն են, մեր Երևանի երկրորդ օդանավակայանն իրենցն է, Էրեբունի, իրենցն է Սիսիանի օդանավակայանը, Ստեփանակերտը չթողեցին հանձնվեր ռուսները առաջնորդին օդանավակայանի շնորհիվ, օդանավակայանի համար, այնպես որ այստեղ շատ լուրջ ծառեր կա։ Ասացիք այդ երեք նյարդային կետերից Մեղրին մենք փորձում ենք ատամներով պաշտպանել, եթե իշխանություններին տարանջատում ենք, այսինքն ես ուզում եմ հասկանալ ձեր տեսակետը, դուք այդ մենքի մեջ իշխանությանը, որին ստախոս գնահատեցիք, արդյոք մտնում է այդ մենքի մեջ։ Այո, ովքեր են փորձում հենց հիմա պաշտպանել այդ նյարդակետը։ Այդ նյարդակետը հայ ժողովրդի հավաքական բնազն է փորձում, Հայաստանի քաղաքացիների հավաքական բնազն է փորձում պաշտպանել, բայց դեռևս դրա ակտիվ ֆազան չի երևում։ Սարգսյան Վազգենը ժամանակին շատ լավ էր ասել, որ նոր Երևանում կպայթի Մեղրին և մեր գանգերի մեջ կպայթի այդ Մեղրին, իսկ որ ես մենք եմ ասում այդ մենքի մեջ և սովորական հայ գյուղացին եմ մտնում, և սովորական հայ վաճառականը, վարորդը, և Ռոբերտ Քոչարյանը, և Նիկոլ Փաշինյանը, մենք բոլորս մի նավի վրա ենք, շատ էլ թե մենք մնալու ենք փլատակների տակ, իսկ իրենք իրենց թալանասները վերցրած փախչելու են ինչ-որ մի օր, ինչպես որ Վահան Տերյանն էր ասում, դու կգնաք, կհեռանաք այնտեղ, որտեղ ձեր որկորը կուշտ է, և ձեր այսօրվա մեղքերը կբարդեք, իբրև թե ձեր սիրելի այսօրվա այդքան սիրելի ժողովրդի վրա, այլ մեզ մեղավոր կհանեն, ժողովրդին, որ ժողովրդը չպայքարեց, ժողովրդը չարեց։ Հետևաբար մենք մեջ չպետք է դիտարկել այդ մարդկանց, պարոն Հայրապետյան։ Պետք է դիտարկենք։ Եթե իրենք մենքի շահերից բխող գործողություններ չեն անում, ինչպես դիտարկել իրենց մենքի համատեքստը։ Ես կուզենայի մեր տեսանկյունը փոխվի, շատ խորը բան է սա։ Փորձենք մի քիչ հեռվից նայենք։ Պատմական կտրվածքում, այո, գուցե եւ այս մի սերունդը, կամ ասենք Ռոբերտ Քոչյան կամ Նիկոլ Փաշինյանը հայկական պտուղ են, բայց ворթնած։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ նրանց կորիզը մերը չէ։ Մենք պիտի ես մենքի զգացում ունենանք, եթե մենք մեզանից որևէ բան օտարեցինք, այ հենց այդ մտածողության պատճառով ենք մենք մեզանից օտարել քրդախոս հայերին, թրքախոս հայերին, իսլամ հայերին, ավելին կաթոլիկ հայերին, որոնց ֆրանկ ենք ասում, նույնիսկ հայեր չենք ասում, հա, բողոքական հայերին, մենք պիտի ես մենքի հավաքական մենքի զգացողությունն ունենանք, այո, իմ հարազատներն են բոլոր հայերն առանց բացառության, և եթե մենք քրիստոնյա ենք, ապա Աստծուն ասում, կայսրինը կայսրին, եթե անհատապես մեղք են գործել, մեղքի համար
որենց կրկով նախատեսված պատիժներ կամ թող դա կրեն, բայց միևնույն նրանք մեր թշնամին չեն, նրանք մեր եղբայրն են, խոտոր եղբայրը, վատ եղբայրը, որթնած եղբայրը, բայց մենք նույնն ենք, մենք նույն արյունից ենք։ Այս զգացողությունը, եթե մենք չունեցանք, մենք չենք կարողանալու մուսալեռան ինքնապաշտպանություն անել վաղը։ Մեր նախորդ հարցազրույցի ժամանակ դուք ասացիք, ստեղծված իրավիճակից ելքերը կախված են աշխարհաքաղաքական դասավորությունից, եւ այս համատեքստում շատ կարևորեցիք Թուրքիայում ընտրությունները, իսկ մենք տեսանք, որ Էրդողանը վերընտրվեց։ Հիմա աշխարհաքաղաքական այդ դասավորությունը ինչ ուղղությամբ է գնալու Էրդողանական Թուրքիայի հետ։ Ինչ-որ շատ ուրախ եմ, որ Էրդողանը վերընտրվեց, որովհետեւ եթե Թուրքիայի ճշմարիտ ազգայնականները, այսինքն Քեմալի ստեղծած ժողովրդահանրապետական կուսակցության կոալիցիան, իշխանությունը վերցներ, մենք արևմտյան աջակցություն երբևէ հուսալու չպիտի կարողանայինք հուսալ արևմտյան աջակցություն։ Հիմա Էրդողանն իր անձով որը շատ նախանձելի անհատական որակներ է ցույց տալիս, ես կուզենայի, որ մեր մեջ էլ ծնվեին այդպիսիք։ Էրդողանը հակադրվել է արևմտյան աշխարհին, դրա համար հենց դրանով էլ ապահովելով մեզ համար արևմտյան ավելի բարեն հարաբերությունների ավելի բարենպաստ վիճակներ, բայց կարմիր գծեր կան, որ Էրդողանը չէ ուզում էլ մի չի կարող անցնել։ Տեսեք, հարցազրույցում երբ որ վերադարձել էր Բաքվից, այնտեղ ասել էր Հայաստանը պրոբլեմ չի, Հայաստանի հարցերը լուծված են, ահա Զանգեզուրի միջանցք բացելու առիթով էր ասել, դա Հայաստանի հետ խնդիր չկա, խնդիրը Իրանն է։ Այո, հիմա կրկնեմ, դուք ասացիք, ես մոռացել եմ էլ, եթե իրոք այդպես է եղել, այո, հաստատում եմ ասածս, մեծապես կախված է այստեղ ամեն ինչ աշխարհաքաղաքական դասավորություններից։ Հիմա ի նպաստ մեզ մենակ եղել է, որ աշխարհի համար կամ քաղաքակիրթ աշխարհի համար անընդունելի կամ ոչ այնքան ընդունելու Էրդողանն է, Թուրքիայի նախագահ, Թուրքիայի ղեկավարը, որը հենց հիմա արդեն հոխորտում է, թե հուլիս ամսին կայանալիք, թե չգիտեմ երբ կայանալիք ՆԱՏՕ-ական այդ վայաժողովին, դարձյալ արգելափակելու է Շվեդիայի մուտքը։ Այսինքն, բայց դա չի ամենևին նշանակում, որ մենք պիտի հիմա հակաերդողանական ինչ-որ բաներ անենք։ Մենք գիտենք, որ Էրդողանն ու Վլադիմիր Պուտինը մի հորից մի մորից ծնված հարազատ եղբայրներ են։ Մենք կրկնակի կհերթի տակ չպիտի ընկնենք, մեզ պիտի թույլ չտանք այդպիսի շքեղություն, բայց նաև նրբորեն ավարտելու երկերը պիտի փորձենք գտնել։ Իրոք օգոստոս ամսին, կարծեմ այն ժամանակ էլ օգոստոս ամիսն ասացի, օգոստոս ամսին մի քիչ ավելի երևակված կլինի վիճակը։ Ռուսաստանը հիմա կենաց մահու պայքար է մղում Ուկրաինայում, կենաց մահու, մենք ոտի տակ պետք չեն գնանք։ Արևմտյան աջակցության դրսևորումներ, որոնք ձեզ համար տեսանելի են եւ գոհացնող են, կիսվեք մեզ հետ, որոնք են, օրինակ դուք ո՞րն եք համարում արևմտյան աջակցության իսկապես հուսադրող դրսևորումներ։ Ոչ մեկը, ոչ մի հուսադրող ոչինչ չկա, որ դրա վրա հենվենք բացարձակապես, մասնակի գոհացումներ կարող են ապահովել իհարկե, օրինակ երախտապարտենք Ֆրանսիայի նախագահին, երախտապարտենք ԱՄՆ արտգործնախարարին կամ պետքարտուղարին Բլինքենին, հա, իր հեռախոսազանգերը մի քանի անգամ են բաներ կասեցրել, երախտապարտենք ԱՄՆ նախորդ դեսպանուհուն, կարծում եմ այս դեսպանուհին էլ իր այդ իծը կշարունակի, երախտապարտենք, բայց դա ամենևին չի նշանակում, որ դրանք գոհացնող են մեզ համար, բայց նաև մյուս կողմից էլ հասկանում եմ, որ իրենք ավելի ինչ են կարողանել իրենց թույլ տալ, որովհետև ուժերի հարաբերակցությունը դեռ այնպես չի շրջվել, որպեսզի արևմուտքը շատ ավելի հզոր ձայնով ներկայանա տարածաշրջանում։ Տեսեք, նրանք նույնիսկ մի պահ կարկամում են, մի պահ հապաղում են Վրաստանի պարագայում, երբ որ այնտեղ մի անգամ մի ամբողջ շրջան կամ շրջանակես իրենք ունեցան Սաակաշվիլի, այստեղ այդպիսի բան չի եղել, դրա համար հող չկա նախապատրաստված, այստեղ ի սկզբանե մինչև այսօր խայտառակ ռուսական երևույթներ են, նրանք մեր խմորի վրա ինչպես կարող են մինչև վերջ հույս դնել, այստեղ հիմա հակառուսական խոսողների մեծագույն մասը ես մենք ենք, որ ակայժները կախած կարող ենք լսել, ասենք ինչ ճիշտ են ասում, նրանք գիտեն ով ինչով է շնչում, ով Պուտինի հանձնարարությամբ նույնիսկ անիմաստ տեղն է հակառուսությունը շուրջ խոտ տալիս,
Vorbim mai cu Beranis Loselec, dar am zis vorba să Rusakan de protestnere petke pakel. Rusat lezun petke hanel, haikakan de protestnere riz, arabe levez buhe riz, ruserena sarkel izgoi. Meng, ce este nangur, meng, rusakan așharin, ruski mir pocvațin, hamamit ceng, vor avea enter mes confort ceng karozgal, inciu ceng karozgal, vor avea putin, inens banadzev nasele, așharum karozgalinel medier cu direct petuțiune, musnere. Piti dinamic te raborven, genan enterte, genan smeșlin. Dames bavara rume, ci bavara rume, ci bavara rume, moment ruski mi ridem pe carvel. Vietei surmeng rusakan razma baza ima sinhoseng, vor ieran ili kaliner, iete diran ke este hčelinei. Cam hapka este hčelinei. Vietei sur dradem carveng, meng uriha ca dar sumerien canar. Asimetric harvas ne caroveng tal, te meng te va bani sumica inkog cenkas, meng tsats la kark, meng iksof. Pocrit hantirnele, iar când gumara zierku, avasare hinge, spise hantirnele în cluzum, am tamen, am matematica, ci gita, care avea levas barcra din matematica, da, ca valie. Ma rusakan de procneri, ciors arnvaz în de proci, batman, tema e când argum rusa stani cartuțean la hararțiun, a stani cartuțean la hararțiun, sran arța ganka, andrain, inci pisim pe chelin, n-ai pe taca, n-ai simt când mai pe chinci. Շատ հարցիկ, առաջին ենց հանրային ասացիկ, հանրության ձայնով է, դուք եք լրատվամիջոցներն եք, ձեր բոլոր հաղորդումները պիտի սկսեք, են հռոմին ոնց էր ասում մեկը, կարտագերն այն ու ամենայնիվ պետք է կործանվի, ում հետ ինչ թեմայով հարցազրույց եք անում, սկսեք, որ կորչի ռուսական դպրոցը Հայաստանում. Դրանով սկսեք, հանրայինը դուք եք, բայց պետականի վրա հույս դնեք, այս պետականն ասում եմ, պետությունը ինչ-որտեղ իշխանությունն է, չէ՞, մեծավ մասամբ իշխանությունն է. Իշխանության ռուսական դրածու ենք ինչ կարող է անել, ձևեր չթափենք, հիշում եք, մի ժամանակ այդպիսի մի բան արեցին, ինչ է թե են, չեմ ուզում մականնով ասեմ, անունը հիշեմ, Ռուբեն Վարդանյան, որ Ջերմուկում հրաշալի մի պրոյեկտ իրականացրեց, դպրոց բացեց, չէ, ներգություն Դիլիջանում, այո, դրա անվանտակ իրենց նժդական, իրենց ազգային, ազգայնական, հորջորջող ստահակները, մեր պետականության 30 տարվա լավագույն օրենքը ոտնակող արեցին, օրենքի մեջ փոփոխություն մտցրեցին։ Գիտեք, դպրոց չի կարող փոխվել ըստ հին օրենքի, այդ կետի, որը փոխեցին, եթե ազգային ժողովը չքվեարկի, օրենքի մեջ փոփոխություն չկատարի։ Իսկ այնպես փոխեցին այդ Սերժ Սարգսյանի, Արմեն Աշոտյանի բանի կառավարությունը, հա, որ կառավարության որոշումը կարելի է բացել, այսինքն Նիկոլը իրենց գեղի մտածողությամբ հիմա կարող է մի որոշում կայացնել, ինչ 4, ինչ 14, ու ծախել դա ասել, հետո էլ դա ասի, այ եթե սա չանենք, Ջերմուկում մի հատ էլ առաջ կգային, այսինքն իր ապաշնորությունը մեզ վրա ծախել, թող իրենց գեղի հավերին կուտտա, մենք մեր պարտքը պարտավորենք կատարել, հիմա դուք ինձ ինչի մասին հարցնեիք, չհարցնեիք, ես միևնույն է այս արտահայտություններն անելու էի, կորչի ռուսական դպրոցը, կորչի ռուսական աշխարհը Հայաստանում։ Հանրային ընդվզումը, այսինքն կարող է ինչ-որ առումով իրավիճակ փոխել կամ սառեցնել գոնե այդ գործընթացը, հնարավոր եթե փորձի մեկնարկել։ Ընդվզումը չգիտեմ, բայց որ անհանդուրժողականության մթնոլորտ պիտի ստեղծվի, այո, ես օրինակ սարսափած եմ, ինչ որ մեկը դրել էր, ես իմ սոցիալական ցանցում տարածեցի, որ գնացել էր ինչ-որ մի սրճարան, որտեղ մատուցողը հաճախորդից պահանջել էր ռուսերեն խոսել, բա որ ասում է ռուսական դեսանտ է իջեցված, էստեղ ծրագրավորողների անվան տակ, էստեղ մի քանի հատ ականջողավոր դոդիկ-մոդիկ տպեր են ֆրֆռում բանում, բայց մենք գիտենք, որ էստեղ դեսանտ է իջեցված, հլը թող փորձի Հայաստանն ինքնուրույն մի հատ քայլ անել, ընդ գետնի տակից անգամ կհայտնվեն, եթե կաց 70 000 թե 100 000 ռուսները կհայտնվեն, եւ Ռուսաստանը իր քաղաքացիների շահերը պաշտպանելու համար լեգիտիմ իրավունք ձեռք կբերի Հայաստանը կրկին ռազմակալելու, ոչ թե 102-րդ բազայի վրա հույս դնելով, այլ իրոք զորքեր մտցնելու, ինչպես դա արեց Ուկրաինայում, հա, իբրև թե Դոնբասի ռուսախոս հանրույթի իրավունքները պաշտպանելը, դա արեց ինչպես 1920 թվականին, նոյեմբերի 29-ին, երբ որ Նիկոլենց գեղերի կողմերից եկավ, հասավ Երևանը, օկուպացրեց և իշխանությունը փոխեց, էստեղ պետականությունը ոչնչացրեց, այնպես որ
հիմա այդ հիմքն է պատրաստվում։ Այսինքն տանում են դեպի այդ ընդհանուր նյութենական պետություն, այդ գործընթացը բոլոր ճակատներով մեկնարկած է։ Այո, լավ ասացիք, բոլոր ճակատներով, այսինքն լեգիտիմացման հիմքերն են հիմա ստեղծում դրա։ Եվ ստեղծում են նաև այնպես խոսողները, որտեղ որոնք ասում են Ռուսաստանի Ռուսաստանի Եվրազեսի մասին խոսեն, այդ Եվրասիական միության մասին, ՀԱՊԿ-ի մասին, բան այդ բոլոր կառույցների, բայց երբեք չեն խոսի կարևորագույնի, անկյունաքարի, որի վրա շենքն է կանգուն, հա, լեզվի մասին չեն խոսի։ Ռուսերենը վտարել է պետք Հայաստանից։ Դրա համար էլ ես հույժ կասկածամտությամբ եմ վերաբերում բոլոր այդ իբրև թե, ինչպես էլ Տերյանը կասեր, հա, հանկարծահաս հայրենասերներին, շատ մեծ վերապահությամբ եմ վերաբերվում եւ խնդրում եմ որևէ մեկին սկոչ չանի, որ ես միանամ դրանցից որևէ մեկին, դա բացառված է, քանի դեռ իրենք հրապարակավ չեն ասել եւ գործունեություն չեն ծավալել ընդդեմ ռուսական դպրոցների, ընդդեմ ռուսաց լեզվի, որովհետեւ այստեղ եզակի վիճակ է, երբ որ ընդդեմը դառնում է հանուն հայոց լեզվի, հանուն մեր հոգևոր կարկասի, ինչպես Պուտինն էր ասում, ասում էր մեր հոգու կարկասն է ռուսաց լեզուն, մեր հոգու կարկասն էլ հայոց լեզուն է, հանճարեղ ձևակերպում է տվել այդ չեկիստը, հանճարեղ ձևակերպում է տվել, ովքեր մեր հոգու կարկասի մասին չեն մտածում, բայց ինչ-որ ածանցյալ բաների մասին, գիտեմ, այնտեղ Եվրադիտորդների հետևում ռուսական զինվորներ են կանգնած, կամ դրանք երկրորդական են, դրանք բոլորն ածանցվում են այս ամենագլխավորից։ Հիմա այդ ամենագլխավորը մեր հոգու կարկասը պաշտպանելու համար անհրաժեշտ է առողջ մտածելակերպով հասարակություն։ Եվ մեր հասարակությունում հիմա, օրինակ, երեկվա այդ կադրերը նայելուց հետո էլ դեռ գտնվում են մարդիկ, ովքեր Ռուսաստանի պաշտպանում են, օրինակ, դա խոսում է հանրության կամ հանրության մի հատվածի առողջ լինելու մասին։ Նայեք, առողջություն, ես համամիտ չեմ ձեզ հետ, որ կա հանրային մտածողություն, հանրությունները ոչ մի հանրություն, անգամ ամենազարգացած հանրությունները, դա հակագիտականություն է, որ կարող են ունենալ հանրային բանականություն, հանրային մտածողություն, հանրային միտք, նրանք կարող են ունենալ ընդհանրացված բնազդ։ Այ մեր բնազդի բթացման մասին եթե խոսենք, այո, լրիվ ընդունում եմ, մենք այնքան էլ առողջ չենք, մենք դեռ այն Թումանյանի ասած դավին անտեղյակ ցավին անտարբեր վիճակում ենք գտնվում, այո, մեր բնազդները ահագին բթացած են, բայց ոչ մեռած։ Իսկ որ հանրային միտք չկա, դա հակագիտական տերմին է, դրա ռահվիրաները պիտի լինեն միայն մտավորականները, առաջնորդները, ովքեր իրենց երևակայում են որպես ժողովրդի առաջնորդ, իրենք պարտավոր են խոսել այդ մասին, որևէ կոպեկի արժեք չունի իրենց գրած բանաստեղծությունը, եթե իրենք այս մասին չեն խոսում, այլապես իրենք երեսպաշտներ են, Սիլվա Կապուտիկյանի նման կարող են գրել խոսքին որդուն և իրենց մինուճար երեխային տանել ռուսական դպրոց, կարող են ինչ-որ ֆիլմեր նկարել, հա, աշխարից ընկա, աշխարը ընկած, չգիտեմ, հայրենիք ենք մուրում, Սարյան եղբայրներից են ցիտում, իրենց երեխեքին տանել ռուսական դպրոց, այսինքն դրանք փարիսեցիներ են, սուտ են, եթե այսօր չեն խոսում, այն նյարդակետերը դրանք են, մտքի մարդիկ են, մտքի առաջնորդները, կուսակցության ղեկավարները, ես չգիտեմ որևէ կուսակցության առաջնորդ հանդգնել է այդպես խոսել։ Հիմա խոսում են, թե այս հանքի սեփականատերը թող ռուս չլինի, թող ֆրանսիացի կամ անգլիացի լինի, կամ էլ մենք էլ մեր փողերն ընդդեմից բերենք, ռուսի, ֆրանսիացի, չգիտեմ, ֆրանսիացու, անգլիացու, գերմանացու անվանտակներ դնենք այստեղ, ձև են անում, թե հակառուսական են, նրանք այնտեղ են, որտեղ իրենց փորը կուշտ է, որտեղ իրենք կարող են Կրիլովի առակի խոզի նման շուրջ տալ կաղնին ու լափել մեր կաղնին, մենք իրավունք չունենք թույլ տալու, որ շուրջ տան։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ, եթե թույլ տաք, վերջին մեկ նախադասություն եւս կորչի ռուսական դպրոցը Հայաստանում, ոչ ռուսերենին Հայաստանում։